Ամուսնությունից հետո Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասան Հիմերի Մակարյանը երկար տարիներ է ինչ չի զբաղվում իր սիրելի աշխատանքով։ Նա այս շրջանում իրեն նվիրել է ընտանիքին։ Մերի ընտանիքի մասին շատ բան հայտնի չէ, բայց կայքերից մեկի ունեցած տեղեկություններին համաձայն Մերին ունի երկու եղբայր, սակայն քչերը գիտեն, որ վերջինս եղբայրներից մեկը քահանա է, սակայն այս մասին երբեք չի խոսում Մերին։ Նշենք, որ Մերին մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում, նա հաճախ է ցուցադրում իր և դստեր ամենօրյա կյանքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։